Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, 742 բաժանորդ արդեն, շնորհակալություն բոլորին ակտիվության համար։ Ժողովուրդ ջան, այսօր ցույց եմ տալիս, թե ոնց եմ ես գումար հանում խաղերից, այն խաղերից, որտեղ ես ներդրումներ եմ կատարել եւ ստանում եմ տոկոսներ, այսինքն ամենօրյա, ամենժամյա տոկոսներ եմ ես ստանում։ Տարբեր տոկոսներ են, հենց կոնկրետ տոկոս չկա, կախված է խաղի այդ մարքեթինգից, թե իրենք ոնց են սաղ մտածել, ինչքան տոկոս են դրել եւ այլն եւ այլն, բայց ասեմ, որ այս կայքերը ներդրումով են աշխատում, այսինքն այստեղ դուք պետք է ներդրումներ կատարեք, որ կարողանաք գումար աշխատել։ Առանց ներդրումների էլի հնարավորություն կա, բայց նո բնական է, որ ավելի քիչ քան ներդրումով։ Այս խաղերի մասին ես շատ վիդեոներ եմ նկարել, որոնք էլի շատ մեծ ակտիվություն ցուցաբերեցին, ու դրանից ելնելով ես որոշեցի ցույց տամ, թե ոնց են գումարները հանում այս կայքերից, որովհետև շատ մարդկանց մոտ խնդիրներ են առաջանում այդ պայի հետ կապված։ Այս պահին դու կարող եք տեսնել ամենա լավ կոմենտները, որոնք գրվել են նախկին վիդեոյում։ Միշտ գրեք կոմենտներ, դաժե եթե ինչ-որ բան չունեք ասելու, զուտ ինչ-որ մի բան գրեք, որովհետև դա ինձ շատ է օգնում, ու հաստատ դա ինձ ոչ մի տենց մինուս չունեք դուք, եւ դրեք լայքեր անպայման, իսկ հիմա մի սխմելը ինձ շատ դժվար բան չի։ Ու անպայման բաժանորդագրվեք իմ Telegram-յան ալիքին, որտեղ ես էլի ցույց եմ տալիս իմ աշխատանքը տարբեր կայքերում սկրինշոտներով, ռեալ փաստերով ցույց եմ տալիս, որ կայքն ավճարում, որը չէ եւ այլն եւ այլն։ Միանգամից սկսենք, ժողովուրդ ջան, գումարը փոխանցելու եմ Pair դրամապանակի վրա, ով դեռ գրանցված չի այս դրամապանակում, անպայման առաջարկում գրանցվել, որովհետեւ եթե դուք մտադիր եք գումար աշխատել ինտերնետով, ապա այս դրամապանակը ձեզ պետք է գա, ասեմ, որ ստեղ իդենտիֆիկացիա պետք չի անել, վերիֆիկացիա, իդենտիֆիկացիա, ոչ, պասպորտի տվյալներ պետք չէ գրել, առանց դրա կայք աշխատում է, փոխանցում, հանել, չգիտեմ, փոխանցել, ստանալ ամեն ինչը ազատ, պարզ եւ հարմար, հենց որ օգտվեք ռեգիստրացիայի լինքը, կթողնեմ էլի այս վիդեոյի նկարագրությունների բաժնում, եւ նաեւ կթողնեմ ռեգիստրացիայի լինքերը այս խաղերի էլի նկարագրությունների բաժնում։ Կայքերը AR Game, Birds Bank, Avatar եւ Football Finance։ AR Game-ը նոր կայք է, որի մասին խոսալիս ես ասացի, որ առաջի օրերում պետք է ներդրումներ կատարեք, որովհետեւ շատ ռիսկային է հիմա այստեղ գումար ներդնելը, բայց կամ մի ուրիշ հնարավորություն, եթե դուք ռեգիստրացիա լինեք իմ լինքով, որը կգտնվի այս վիդեոյի նկարագրությունների բաժնում, ու ներդրում կատարեք, գրում եք ինձ Instagram-ից կամ Telegram-ին իմ, ու ես ձեր ներդրած գումարը ոնց որ ստրախովկա եմ անում, ու դուք այդ գումարը չեք կորցնում, այսինքն օրինակի համար դուք ներդրում եք 500 ռուբլի, եթե կայքը դադարում ավճարել ձեզ գումար, ապա ես հետ կվերադարձնեմ այդ 500 ռուբլին ձեզ, կամ ինչքան գումար դուք չեք հասցրել, օրինակ հանել 500 ռուբլի գցել եք, 400 ռուբլին հանել եք, 100 ռուբլին ես ձեզ կվերադարձնեմ, ու այդտենց մենք կարող ենք բարձրանալ ու շատացնել մեր գումարները։ Առաջի կայք AR Game, ռեգիստրացիա բան չեմ ցույց տալու, դուք կարող եք առանձին նայել այս կայքերի մասին վիդեոներ իմ ալիքում, հես օրինակ AR Game-ի մասին, այս վիդեոնա, չգիտեմ, Birds Bank, Avatar, այս վիդեոյում է եւ այլն եւ այլն։ Երկրորդ կայքը Birds Bank, երրորդ կայքը Avatar եւ չորրորդ կայքը Football Finance։ Այսի հիմիկվա ամենաակտուալ խաղերից են, կա նաեւ ուրիշ խաղեր, որոնք ուղղակի զուտ ժամանակի հարցնա չեմ ցույց տալ այս վիդեոյում, ուրիշ վիդեոներում ցույց կտամ, էլի ակտուալ կայքեր կան, որոնց միջոցով կարող գումար աշխատել։ Հիմա ոնց ենք ստեղ աշխատում, խաղում ենք խաղեր ու դրա դիմաց մենք ստանում ենք գումարներ։ Տակ, ստեղ կա մի տարբեր, կա տարբեր հնարավորություններ գումար աշխատելու համար, ստեղ ներգրել եմ ընդհանրապես 101 ռուբլի պլյուս 30 ռուբլի, 130 ռուբլի ներդրում կատարելուց ստացել եմ արդեն 32 ռուբլի, ու հիմա 5 ռուբլի 30 եմ, որոնք հեսա կփոխանցեմ, առնում ենք սամալյոտներ, այնտեղ նավեր,
կան նաև սենց ռազել, սարաբոտոք, այսինքն գումար աշխատելու տենց էլի ռազելա, որտեղ դուք մտնում եք, բացում եք, ստեղ բոնուսներ կա, որոնք դուք կարող եք ստանալ, օրինակ, հեսա 12 կոպեկ ես ստացա, ու տենց էլի հավաքում եք ու փոխանցում եք ձեր դրամտանակի վրա. Ինչպես էլի գումարը ներդնել, գումար հանել, այսինքն գումար ներդնելը ցույց չեմ տա, բայց գումար հանելը հաստատ դուք կտեսնեք ինքներդ, կարող եք այս կայքից IR Game-ից հանել Fire-ի, Kiwi, Yandex, Yandex-ի վրա, եթե հարցեր կառաջանան ու կայքերի հետ կապված, ու բաբշե ինտերնետի հետ կապված, կարող եք ինձ դիմել, ազատ հանգիստ գրել Instagram-ին, բոլորին օգնում եմ, կարող եք կոմենտներում եք գրել, բայց եթե ուզում եք ավելի շուտ պատասխանեմ, ես Instagram-ում ավելի շատ լինում, քան օրինակ YouTube-ում, եկեք հանեմ գումարը, ու գումարը հանելուց առաջ դուք պետք է մտնեք Nastroik-ex, այսինքն Nastroik-ը կամ այստեղ Նիկարքյան, այստեղ Cabinet Polls վճելյա, չեմ եկել, ու տղել եք Nastroik-ին, դաժե ես եմ մոռացել, հա, ուշում, սխում եք VPOT-ը զարաբտկը, ստեղ սխում եք օրնեք Fire, սխում եք Nastroik-ը, ու ստեղ Nastroik-ում դուք գրում եք ձեր Rouse-ի համարը, Kiwi-ի օրինակ Yandex-ի հաշվի համարը, Fire-ի հաշվի համարը, ու սխում եք սախրանից Requisite-ի. Դրանից հետո սխում ենք VPOT-ը զարաբտկը, դե բնականաբար մտնում ենք My Samolyot, եթե Samolyot-ներ եք առել, որ տեսնել իմ մոտ հիմա մի ռուբլի 83 կոպեկ ֆրում է ամեն օր. Այսինքն ես ոչ մի բան չանելով ամեն օր, օրինակ հիմա ժամը 4:23-ը, 4:23 ամեն օր մտնում եմ եւ 1 ռուբլի 83 կոպեկ ստանում եմ, շաբաթական 12 ռուբլի, ամսական 54 ռուբլի եւ տարեկան 666 ռուբլի։ Ինչքան կայքը շատ աշխատեց, այնքան մեր պլուսնա, որ ստեղ ներդրումը կատարում։ Ցախում եք Sabras Preview, այդ գումարը գնում աստեղ, հիմա Sabras չինում, հավաքել չինում, որպես ամբողջ 1 ռուբլի պետք է ստեղ հավաքվի, 0.03 այս պահին։ Տակ, կհանեմ գումարը 5 ռուբլի 99 կոպեկ, սխում ենք VVC, և կարող եք տեսնել կանաչով գրվատը դինգ ուսպեշնը պիրիվիդինին նավուաշ կշիլոք, այսինքն գումարը հաջողության փոխանցվել է ձեր դրամտանակի վրա։ Եկեք ստու գենք, իստորիա ենք սխում և 5 ռուբլի 87 կոպեկ, ստեղ կարող տեսնել irgame.fan, այս կայքից հայկել, իմ լոգինն է գրած և այլն և այլն, շատ հեշտ է ստուգելը։ Ստեղ էլ զրոյացավ կարող եք տեսնել ու վերջ, առաջի կայքը վճարում է, ռեգիստրացիայի լինքը կթողնեմ այս վիդեոյի ներքևի հատվածում։ Ասնում ենք երկրորդ կայքին Birds Bank, որտեղ նորություններ են ավելացրել, տեղ ավելացրել են երրորդ բալանս, հիմա ավելի դժվար է, եթե անկեղծ ավելի դժվար է գումար աշխատելու տեղ դարձել, բայց էլի հնարավոր է գումարը հանել, էլի առնում ենք թռչուններ ստեղ, ստեղ էլ թռչունները առնում ենք, հետո մտնում ենք Սկլադիայից, ստեղ ծախում ենք այդ ձվերը, որոնք իրանք են մեզ բերել, դրանք ծախում ենք և ստանում ենք գումար այս պրադաժի համար, հետո ստեղի գումարը պետք է լինի 1000, մինիմում 1000-ը ստեղ 10 ռուբլի է, սխում ենք պիստովից նա պրադաժը ու ինչ-որ մեկը կառնի ձեր այդ ձվերը և դրա դիմաց դուք ստանում եք գումար այս բալանսի վրա։ Հիմա 7 ռուբլի ես ունեմ, կա նաև ստեղ բոնուս, ամենօրյա բոնուս կարող եք ստանալ, կա նաև զադանյաններ, որոնք էլի կարող եք կատարել ու ստանալ դրա դիմաց գումար, ես զուտ ցույց կտամ, թե ոնց եմ գումարը հանում, այդ պրոցեսն եմ ուզում ձեզ ցույց տալ, VBDC կշիրոք, ստեղ ընտրում եք հաշվի համարը, որի վրա դուք ուզում եք հանել, օրինակ Fire-ը, ինը այսա գրած, ու ոնց եք սախրանի տանում, ինքը հենց մի վարկան, օրինակ, հենց մի անգամից դուք ենք, օրինակ Yandex-ի վրա, օրինակ սխում եք Vashi կշիլկի, և ստեղ ձեր կաշիլոքները, ձեր դրամպանակները, հենց այստեղ կաշիլկի, և ձեր դրամպանակները ստեղ գրում եք, ու տենց ձեր դրամպանակը ավելացնում եք, պետք է կոդ ուղարկեք ձեր mail-ին, հետո նոր կաշիլոքները կարանակ ավելացնել, եթե ինչ-որ խնդիրներ կառաջանան գրեք ինձ, անպայման կօգնեմ։ 7 ռուբլի 24 կոպեկ ժողովուրդ ջան, 7 ռուբլի հենց կգրենք, սխում ենք VVC-ի, և կանաչով էլի գրածը վճարված է, էլի ստուգում ենք, 283 ռուբլի,
երկու ավրինը սուն ռուբլի դարձավ, 6 ռուբլինը սուն 3 կոպեկ, մի քիչ տոքոս պահետ 7 կոպեկ ընգամենը, և եկելա birdsbank.com, եկյորդ խաղնելա մեզ մոտ վճարում, հենց ես պահի դրությամբ, հենց ես որվա դրությամբ, դեկտեմբերի 20-ի դրությամբ, այս iRGame-ը, birdsbank-ը վճարում են, ասնենք երրորդ կայքին, ավատար, որտեղ էլի ստրախովկա կա ժողովրդյանիմ թմի համար, եթե դուք իմ թմից եք ստեղ, դա կարող եք ստուգել այստեղ գրվածա ձեր մոտ Minia Privacy Botics 88, իմ լոգինն աստեղ ձեր մոտ պետի գրված լինի, ու եթե ձեր մոտ էտա գրված ու դուք գումար եք ներդրել, հաստատ իմացեք, որ ձեր գումարը հաստատ չի կորի, որովհետև ես էլի կվերադարձնեմ ձեզ այդ գումարը, էլի առնում ենք ստեղ ավատարներ, սենց ավատարներ, 50 ռուբլուց սկսում է գները, ու ամեն մեկը բերում է տարբեր չափի գումարներ, սենց ասած, օրինակ այսի բերում է 20% ամսական, այս մեկը 24% և այլն և այլն, կա նաև բոնուսներ, զադանյաներ, սյորֆինգ, ստեղ ռեկլամներ եք նայում, դրա դիմաց տանում եք գումարներ առանց ներդրումների, այսա, հիմա 23 ռուբլի ես ունեմ, որը էլի կհանեմ այս պահին, մտնում ենք pre-bill, ստեղ սխմենք սնյատ զինգի սկասի, էլի, ահա, գումարը գնաց ստեղ, կարող եք տեսնել իմ մոտ 14 կոպեկ ամեն ժամ գալիս է, եթե 14 կոպեկ հաշվենք, գալիս է 24, 3.5 ռուբլի օրեկան այս կայքից ես ստանում եմ, էլի վաճի, ժողովրդյան, ինչ-որ ոչ մի բան ես չեմ անում, կարող եմ մտնել շաբաթը 1, այնտեղ 20 ռուբլի, 25 ռուբլի ստանամ և ելնեմ, տենց ինչ-որ մի բան չեմ անում, զուտ գումար եք ներդնում ու սպասում եք և կգա, ստեղ էլի ընտրում եք դրամապանակները, ասեմ ստեղ ինչ պին կոդ եք գրում, պլատյոժնի պարոլա ուզում, այդ պարոլը դուք գրում եք նաստրոյկեքում, այս անաստրոյկեքում այդ պին կոդը ստեղ դնում եք 8 թվանոց պին կոդը, դուք պետք է դնեք ու սխմեք ուստանավից պին կոդը, ստեղ գրում եք ձեր դրամապանակները, որոնք էլի պահպանում եք ու կարող եք փոխանցել արդեն գումարը հեշտ ու հանգիստ, սխմենք VVC, Higher, ընտրում ենք թիվը 23 ռուբլի և պլատյոժնի այդ պարոլը, իմ մոտ 8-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 
Заказать выплату, внутренняя ошибка. Ничего, нерекин проблемка, же ученый скайхилит капат, садит 10 рублей, ойнат профцинг. Тесненг инч хасу. Հոգեանենք ես պահին, որպետ կաղապետգը Չա, հիմա ինչ-որ ներքին խմքիր կա, ես որ կպործեմ Հորջան, էլի կպործեմ, տեսնենք ինչի է տա կաղպված էտ պրոբլեմը Հիմա այս այնց ես պահին, դու կարող տեսնել, որ ինչ-որ խմքիր կա կայքի էտ կաղպված, Ես կայքի լինքը կթողնեմ ապիսանյայում, բայց դեր ուզուտ գրանցվեք, գրանցվելուց բացի գումար մի ներդրեք ստեղ, կտեսնենք ինչ ալինում նոր։ Եվ չորդ կայքը վուտբոլ վինանս, էլի ռեգիստրացիայիք լինում, ռեգիստրացիայից հետո 9 սաբրած պրիբիլ 9 ռուբլի, ստեղ ես տանում 2 ռուբլի 15 կոպեկ օրեկան, շապատակա 15 ռուբլի և այլն և այլն։ Եվ հիմա եկ տեսնենք իշկան գումար ես ունեմ, 8 ռուբլի 21 կոպեկ ունեմ գումար հանելու, և նաստրոգեքում էլի Աստեղ ստուգում եք, որ ճիշտ լինի, և ստեղ ռուբլին ենք գրում, 8 ռուբլի 21 կոպեկ։ Սխում ենք վիվիսցի և ստատուս պրավիրյա է ծայանի, բայց հրուչնոյ են սարքի երևի, տաք, հող ուղարկել ենք, իրանք պետք է ստուգեն իրանց մոտ, և եթե մենք ճիշտ կումարը կվճարեն մեր դրանպանակի վրա
Չեքը ես ցույց կտամ իմ Telegram-ում, Ժողովուրդ ջան, ստատուս հրավիրեց, ասենք ստուգման մեջ է, հիմա իրենք ստուգելու են եւ եթե ես սաղ ճիշտ տանեմ, այսինքն ես սաղ ճիշտ եմ արել, զուտ ստուգում են ու ուղարկում են գումարը իմ դրա համանակի վրա։ Ասենց կայքերը Ժողովուրդ ջան ու մետաքրքիր է ու մոտ հարցեր կառաջանան, չգիտեմ, անպայման դիմեք, բոլորիդ կօգնեմ, ես էլ հենց այսօր մտնեմ, տեսնեմ ինչ է կատարվում ես ավատարի հետ, ես կայքի հետ, տեսնենք ինչ է կատարվում ու տեսնենք ինչ կարելի է անել։ Ռեգիստրացիա լինքերը կլինեն այս վիդեոյի ներքևի հատվածում, iRGame, Բրցբանկ, ավատար եւ Football Finance։ Բոլորի ռեգիստրացիա լինքերը կթողնեմ, բայց ավատարում եւ Football Finance-ում դեռ գումար մի ներդրեք, սպասեք իմ, ասենց ասած, հրահանգին Telegram-ում, իմ ալիքում անպայման բաժանորդագրվեք, որ բաց թողնեք նորությունները, ես անպայման կասեմ դրա մասին։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, սպասեք նոր վիդեոների, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, հաջողություն ձեզ, միշտ նոր հանդիպում։